Դա օրգանական տեղագործական քիմիա գիտատեխնոլոգիական կենտրոնի բողոքն է։ Մեր տարածքից երկու մասնաշենք օտարելու մասին, որ տեղակ չի պահվել ոչ կոլեկտիվին, ոչ ակադեմիայի ղեկավարությանը, ոչ գիտության կոմիտեին, եւ մեզնից այդ երկու շենքը եւ արտադրամասը ուզում են օտարել։ Մեր պահանջը այսօր այն է, որ այդ հարցը այսօր կառավարության նիստում չքննարկվի, մնացածը թողնենք հետոյի։ 29-րդ կետը չքննարկվի։ Եղավ, այդքան բան։ Սա ուրեմն օրգանական եւ ձեռագործական քիմիա գիտատեխնոլոգիական կենտրոնն է, Մնջյանի անվան ինստիտուտի տարածքում։ Եղավ, աչիկ ջան։ Աշիջան 26-րդ կետը, եթե բանանեմ, ես ոչ թե 20-ին, այլ 26-րդ կետը այսօր չկնարկի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք խիստ վրդովված ենք ամբողջ կոլեկտիվով, որովհետև տարիներ շարունակ էր մեր գիտություն այդքան դժվար վիճակում էր, մեր ինստիտուտի կոլեկտիվը իր ենթուզիազմով պահեց ինստիտուտը, մտածելով, որ կգա մի ժամանակ, երբ գիտության մասին կգիտակցեն ու կհասկանան, կգիտակցեն ինչ է նշանակում երկրի համար գիտությունը։ Բոլոր այստեղ կանգնած բոլոր մարդիկ ենթուզիազմով են աշխատել, ոչ աշխատավարձ են ստացել, ոչ կարգին միջոցներ ու հնարավորություններ է եղել մեր աշխատանքի համար, բայց մենք մակարդակի վրա եւ բարձր մակարդակով պահել ենք մեր աշխատանքը, արել ենք։ Հիմա սա ինչ է նշանակում, ինչ է նշանակում օտարել ինստիտուտից իր տարածքները եւ սխալ տեսլականով իբր թե այդ կորպուսներում մարդ չի աշխատում եւ այլ, դա ինչ բան է, ով է եկել ստուգել։ Մենք ունենք եւ աշխատողներ, եւ երիտասարդ աշխատողներ, եւ փորձառու տարիքով աշխատողներ, ինչի մասին է խոսքը։ Թող հանեն այդ կետը, թող գան քննարկեն, թող տեսնեն, հետո նոր որոշում կայացնեն։ Չէ՞ որ իոխի արդեն տարածքը մեզնից օտարեցին։ Երբևէ չեն եկել, քննարկում որևէ առումով։ Այն տեսլականը, որը հիմա ներկայացվում է, ճիշտ չէ։ Այդ երկու կորպուսներում աշխատում է բավարար թվով բոլոր տեսակի չափանիշներով բավարար թվով աշխատողներ, ընդ որում ոչ թե ծերացած ինստիտուտ է, այլ մենք լիքը երիտասարդ աշխատողներ ունենք։ Ինչի մասին է խոսքը, ինչ են ուզում գլխատում են մեր ինստիտուտը ուզում են գլխատել մեր Հայաստանում, այլևս դատարկ շենքեր չկան, որը կարելի է տրամադրել այդ լաբորատորիան, որի դեմ մենք ոչինչ չունենք։ Թող գնան, թող կահավորեն, թող աշխատեն։ Ինչու անպայման մեր ինստիտուտի տարածքը դա պետք է լինի։ Նույնիսկ անուններ կարող եմ տալ, լիքը ինստիտուտներ կան, հենց այդ նույն Զեյթունում բոտանիկա ինստիտուտն է, ուրիշ ինստիտուտներ կա, որտեղ լիքը ազատ տարածքներ կա։ Ինչու են հենց մեր ինստիտուտի տարածք ուզում վերցնել։ Տեղն է հարմար։ Իհարկե։ Ժամանակի մեր ինստիտուտը քաղաքից դուրս էր համարվում։ Հիմա հանկարծ քաղցրացավ։ Չի կարելի այդպիսի բաներ անել, դա վիրավորական է։ Ստեղծելու ժամանակ նրանց առաջարկվել է քանակերում այն նույն ինստիտուտը, որը տարածքը ինչու դաջարեցին այդ ինստիտուտը։ 5 տարի դատարկ է։ 10 տարի դատարկ է։ Գնային 10 շենք զբաղացնեին, ինչեն եկել կպել ինչ որ մի հատ շենքի մի հարկից, երկու հարկից, մի լաբորատորիայից, մյուսից։
Այդպիսի հարց չի լուծվում։ Դա պրոֆեսիոնալ։ Միլիոն անգամ ասել են։ Եկեք մարդավարի նստեք, խոսեք, մենք ձեզ աշխատելու ձև սովորացնենք։ Ընկեր երկրի ղեկավարներ, դուք երկիրը ղեկավարել չեք իմանում։ Սկսած ակադեմիական համակարգից, ավարտած ամենավերջին կատարող անձը, որովհետև բոլորը կիսատ պրատ են դիպլոմներ ստացել, հլա հաշվեք, 6 դիպլոմ ունեն, այդ 6 դիպլոմը, հլա մի դիպլոմի վրա բերեք այդ մարդկանց հարստանք, ինչ ես արել, ես դու քո դիպլոմի վրա, այդեղից հարկավոր է սկսել, բոլորը մաքրել, թափել և կտեսնեք ծերերը ոնց են աշխատել, ոնց են աշխատում, և երիտասարդները ոնց են աշխատել, երիտասարդության դեմ ես ոչինչ չունեմ, բացարձակապես, թող իրանք ծլեն, աճեն, բարգավաճեն, բայց նորմալ կադր ստացվի, աննորմալը հերիքա սարքենք, աննորմալների ձեռը կրակ են ընկանք։